Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում մեկնարկել է Safer ծրագրի շրջանակում իրականացվող նոր նախաձեռնությունը։ Ազգային պոլիտեխնիկական համալսարանի և Գերմանական խնայողական բանկերի միջազգային համագործակցության միավորման հայաստանյան ներկայացուցչության միջև ստորագրվել է ծառայությունների մատուցման պայմանագիր, որի շրջանակում համալսարանի մասնագիտական թիմը կիրականացնի 350 բնակելի տան տեխնիկական գնահատում և ներդրումային կարգի էներգետիկ աուդիտ։ Սա հնարավորություն է այն իմաստով պոլիտեխնիկի համար և երկու կազմակերպությունների համար, որովհետև մենք վերջին 5 տարիների ընթացքում տարբեր միջազգային վերազգային կազմակերպությունների հետ ունեցանք տարբեր համագործակցության ծրագրեր, էներգետիկ աուդիտի ուղղությամբ, վերականգնող էներգետիկայի ոլորտում, մարդկային ռեսուրսի կապիտալի զարգացման ուղղությամբ, որը հնարավորություն տվեց Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում ձևավորել այնպիսի ակադեմիական աշխատակազմ և համապատասխան գրականություն, նյութեր և ռեսուրսներ և տեխնիկական հագեցվածություն, որի միջոցով կարող ենք իրականացնել Հայաստանի Հանրապետության համար նման ամբիցիոզ ծրագիր։ Ծրագիրն իրականացվելու է Շիրակի, Գեղարքունիքի, Տավուշի և Սյունիքի մարզերում։ Աշխատանքները կընթանան երկու փուլով։ Նախ մասնագետները կկատարեն բնակելի տների տեղազննությունն ու տեխնիկական գնահատումը, ուսումնասիրելով շենքերի կառուցվածքային վիճակը, անվտանգության ռիսկերը և էներգոարդյունավետության բարձրացման հնարավորությունները։ Գոռ Վարդանյանի խոսքով ծրագրի նպատակն է ոչ միայն խրախուսել վերականգնվող էներգետիկան և էներգետիկ ռեսուրսների առավել արդյունավետ ծախսը, այլ նաև աջակցել բնակչության թիրախային խմբերին, ինչպես նաև խրախուսել նորարարության տարածումը։ Այս տարիների ընթացքում մենք ստեղծեցինք այնպիսի կրթական, հետազոտական և գործընկերային միջավայր, որտեղ ուսանողները, հետազոտողները, երիտասարդ մասնագետները իրենց սովորելու տարիներում լինելու են այս արժեքների և այս մասնագիտական կարողությունների կրողները։ Շատ հաճախ իրականացվում են բազմաթիվ ծրագրեր և այդ ծրագրերը ամփոփվում են ծրագրի ամփոփման և շարունակությունը շատ հաճախ դժվար է լինում այն պատճառով, որովհետև դա չեն կրում մարդիկ, ովքեր պետք է դրա շարունակությունը ապահովեն։ Առաջին փուլի արդյունքների հիման վրա հետագայում կիրականացվեն ներդրումային կարգի էներգետիկ աուդիտներ, կգնահատվեն էներգիայի սպառման առանձնահատկությունները, վեր կհանվեն էներգախնայողության և վերականգնվող էներգիայի կիրառման հնարավորությունները, իսկ յուրաքանչյուր տնային տնտեսության համար կմշակվեն անհատական առաջարկություններ և նախնական ներդրումային բյուջեներ։ Ուսումնասիրությունները կներառեն շենքերի արտաքին պատող կառուցվածքները, ջեռուցման և տաք ջրամատակարարման համակարգերը, լուսավորությունը, էներգետիկայի և վառելիքի սպառումը, վերականգնվող էներգիայի օգտագործման հնարավորությունները, ինչպես նաև առաջարկվող միջոցառումների ֆինանսական, տնտեսական, բնապահպանական և սոցիալական ազդեցությունները։ Կգնահատվեն նաև ջերմոցային գազերի հնարավոր արտանետումները և դրանց կրճատման ներուժը։ Պայմանագրով նախատեսված աշխատանքները կիրականացվեն մինչև 2027 թվականի փետրվարի 28-ը։